Հյուսիսարևելյան Հայաստանի ազատագրումից հետո Զաքարյան եղբայրներից ավագի, այսինքն Զաքարե Զաքարյանի 1212 թվականի մահվանից հետո նրա եղբայրը Իվանե Զաքարյանը Սուրբ Գրիգոր եկեղեցու գավթի ճակատային հատվածում, այն գավթի, որ փաստորեն հենց ինքն էր կառուցել իր ստորակայ իշխանների հետ, թողնում է համապատասխան արձանագրություն, որտեղ Հյուսիսարևելյան Հայաստանի ազատագրումն անվանում է հայոց աշխարհի ազատագրում, այսինքն նրա քաղաքական ընկալումներում նրանք Հայաստան էին ազատագրում եւ միևնույն ժամանակ նա նշում է, որ իր եղբոր մահվան կապակցությամբ նվիրել է Հաղարծնի վանքին այգի։ Այս արձանագրությունը փաստորեն ոչ միայն լոկալ վանքի մասին տեղեկատվություն ունենալու նշանակություն ունի, այլ նաև կարևոր դեր ունի Հայաստանի ընդհանուր քաղաքական պատմության գնահատման և տեղեկությունների ամբողջացման տեսանկյունից։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։